Հարիճավանքի մասին երազել եմ միշտ հարիճավանքում ձայնագրություն անել, հարիճավանքում համեր տալ, որովհետև գիտեմ, որ այստեղ թևածում է Կոմիտասի ոգին։ Հարիճավանքը Կոմիտասի սիրելի վայրերից մեկն է եղել։ Այստեղ նա բուժվել է, հանգստացել, աշխատել։ 1904 թվականին վարդապետն այստեղ է ստեղծել իր երգչախումբը։ Հոկտեմբերի 8-ին հին տոմարով Կոմիտասի ծննդյան օրը Հարիճավանքում հայ երգի մշակին նվիրված հոգևոր երաժշտության համերգ էր։ Մեսրոպ Մաշտոցի շարականներից մինչև Եկմալյան ու Պուլենկ Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախումբը շուրջ 1 ժամ Հարիճավանքում հոգևոր երաժշտություն հնչեցրեց, ոչ միայն հայ, այլև արևմտաեվրոպական կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Արտիկի թեմի և հայ փոքրիկ երգիչներ միջազգային ասոցիացիայի նախաձեռնած այս համերգը Կոմիտասի 145 ամյակին էր նվիրված։ Երեք տարվա ընթացքում Հայաստանի փոքրիկ երգիչները բազմից սենյելույթ ունեցել հոգևոր տաճարներում, բայց ոչ Հայաստանում։ Հարիճավանքի այս համերգն առաջինն էր նրանց համար։ Հուզվում էինք, գիտեք, որովհետև, չգիտեմ, երևի առաջին անգամ էր, երևի Կոմիտասի 145 ամյակը, գուցե կազմակերպչական թուբոհը, ոչինչ, լարում կար մեր մեջ։ Եվ չասեմ պատասխանատվություն, մենք միշտ պատասխանատու ենք համերներից առաջ, բայց ինչ-որ հաճելի մի բան կար, չգիտեմ, ներքուս շոյում էր մեզ, որ մենք տաճարում ենք, այս հրաշք տաճարում և այնտեղ, որտեղ Կոմիտասը արարել է, այնտեղ, որտեղ Կոմիտասը քայլել է, շնչել է, մտածել է։ Ինչ-որ խորհրդավոր բան կա միշտ երգելուց, եկեղեցու համերգը տարբերվում է, բայց հայկական եկեղեցում երգելը լրիվ ուրիշ աշխարհ է։ Չնայած հեռավորությանը, հոգևոր երաժշտության այս տոնին ներկա լինելու համար շատերն էին Հարիճավանք եկել, և ոչ միայն հայեր։ Ունկնդիրների շարքում էին նաև ուսանողներ ու դպրոցականներ Երևանից, Արտիկից և Գյումրիից։ Համերգն ավարտվեց հայրապետական մաղթանքով։ Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախմբին միացան երգչախմբեր Երևանի և Արտիկի երաժշտական դպրոցներից, ինչպես նաև Արտիկի թեմի Սաղմոս երգչախումբը։ Այսօր մենք հոգեպես մեծ ուրախություն ապրեցինք տեսնելով, թե ինչպես այս երիտասարդները հոգևոր երգի միջոցով աղոթում էին այստեղ և Կոմիտասի շունչն էին բերում։ Դա մեր հոգևոր երաժշտության շունչն ու ոգին էին բերում այս եկեղեցի մեջ, ջերմացնելով այն իրենց ներկայությամբ, իրենց աղոթներով։ Այս հոգի երաժշտությունը գրվել է հենց այստեղ իրի համար, երգվելու հենց այս շինությունների մեջ, մեր եկեղեցիների մեջ, մեր բանկերի մեջ, և ամենալավը դա հնչում է հենց այստեղ։ Այս թվում մեր տպավորությունը հրաշալի էր, այսպես նրանից ավելի լավը չէր կարող լինել։ Ներկաներին, սակայն, անակնկալ էր սպասում։ Դրսում զանգեր երգչախումբը ժողովրդական երգերի կոմիտասյան մշակումներ հնչեցրեց։ Կազմակերպիչները խոստացան, որ հոգևոր երաժշտության այս տոնն ամենամիայն դառնալու և անցկացվելու է արդեն նոր տոմարով Կոմիտասի ծննդյան օրը՝ սեպտեմբերի 26-ին։ Լիլիթ Գրիգորյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։